ajoğurt, yessiz matak. Bula hiçkan çoru çavınktı sal. Toğ es nor taren, minor urakutyun, uhacoğutyuner birimiz ete. Toğ aşkarum, xağağutyun ini. Umunk, mer vığın tarı tırnank. Munk mırtanen, mırtıçanen tarı tırnank. Ustucana xıntırımım, ver zinvoru. Մեր երգիրին սահմանեն պահ է, ախր մեր արցախ աշխարը օրիշա է, օրիշ, մեր արցախ են վղն ու ջուրը օրիշա։ Ուզում եկող տարի մունք մզանավ մարդինինք, հայինինք, ընտանիքինինք, երգիրինինք, մաղթումս ազգովի մին մտքի կյանք ու մեր միտքն ա մեր գործն էլ միասնական ինին։ Ասում են պենկա անել բիդիս հետո գիդաս, վենել կա գիդալ բիդիս հետո անիս։ Ուզում եկող տարի ամեն հայ ինչու անե, մեր ազգին լավը գիտե լավ անե։ Շնորհավորին։Հրավորում եմ զինվորներին, աստված պահի նրանց, խաղաղություն լավինի, աշխարհքը լավինի, որ մեկ էլ կարակ լավ։Բազմա զավակ ընտանիքներ եղնին։ Ես չգիտեմ, որ մազիկ մամը սկսեր, թե ալմա մշետիների տուն, հեմ դա ճաշիրով լսվանը, բե ընտանիք նոր չեղավ հինգ երեխուց, ավել ինչ ընտանիք, ադիկ ամենա մեծ զենքը։ Այսօր բոլորիս երազանքը միայն խաղաղությունն է։ Կուզեմ առաջվա Գյումրին եղնի, որ նորից ֆայտոնով տղամարդը տուն կա, մեկով շախ պղրգի, որ կնի կզգաստանա, որ տուն պտի կա տղամարդը, սեղանը կծած, պատրաստի սպասեն իրանց գլխավորին, թակավորին տան։ Ջերմագին լորվա, համբույրները, ողջույնները իմ հայ ազգին, իմ ցանկությունը բոլորիդ միասնությունն է։ Առաջնահերթ խաղաղ երկինք, քաջարոշ մեր զինվորն են, քաջարողություն, բարի ծառայություն բոլորը վերադառնան ողջ եւ առողջ իրենց սիրելի ընտանիքը։ Բարոյի շնորհավորում եմ մեր հայ ազգի նոր տարին, թող խաղաղություն լինի մեր մանուկներն էլ մի ժպտան։ Շնորհավորում եմ բոլորին համայն հայության ամանորը, Սուրբ ծնունդը, պիտի բոլորին ասեմ, որ էլ մենք երկարացնում չենք։ Շնորհավորում եմ իմ հայ ազգին, ցանկանում եմ խաղաղություն, որպեսզի մեր բալիկները ապրեն խաղաղ երկնքի տակ, լինեն առողջ, ամենակարևորը։ Որ եղբայր ունեմ, ցանկանում եմ, որ խաղաղություն լինի բոլոր աշխարհներում։ Ասորտությունը առաջնահերթ իմ ժողովրդի վրա, թող Աստված պահպանի մեր երկիրը, մեր ամբողջ ժողովրդին
մեր բոլոր սալդատներին, որոնք որ պաշտպանում են մեր երկիրը։